Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ուղիղ եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր վերլուծաբան Արմեն Հովհաննիսյանը։ Բարձրաց պարոն Հովհաննիսյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Շատ բարդ իրավիճակում է գտնվել, հայտնվել Կարո Փայլանը, Թուրքիայի խորհրդարանի հայ պատգամավորը։ Նա ահազանգում է, նա արդեն պարզ տեքստով ասում է, որ նրան սպառնում է, որ իրեն կարող են սպանել նույն ձևով, ինչպես սպանեցին Հրանդինքից։ Նրան սպառնում են այն բանից հետո, երբ նա Մեջլիսում, խորհրդարանում, Թուրքիայի ներկայացրեց հայոց ցեղասպանության ճանաչման մասին օրինագիծ։ Նա ասում է, Էրդողանն ինձ դավաճան է, անվանել, ինչ է վտանգավոր է Թուրքիայում։ Այստեղից այսպիսի մի հարց, ինչպես կարող ենք սատար կանգնել Փայլանին, որ կանխենք ողբերգությունը։ Պարոն Փալյանը, իհարկե վտանգներ կան, ես կարծում եմ նույնիսկ այս օրինագիծը ներկայացնելուց առաջ կային, կան կադրեր ծեսկրտուկների, հարցակումների, կառավարող կոալիցիայի պատգամավորների կողմից, որտեղ ներգրավված է, հա, պարոն Փալյանը, եւ ընդհանուր մտնորդ է իհարկե սարսափելի շովինիստական։ Այստեղ գումարվում է կոնկրետ Էրդողանի ռեժիմի ռեպրեսիվ բնույթը, հայտերը եվրոպական դատարան Թուրքիայից բոլոր ռեկորդները հնարավոր արդեն խփել են, հազարներ են, հա, պարզապես, եթե չեմ սխալվում, 40,000 մարդու կարգի գտնվում է բանտում նմանատիպ հանցագործությունների համար, վիրավորանք, զրպարտանք, կառավարության, Էրդողան ինքն է դատել եւ այլն եւ այլն։ Առաջնային թիրախը իհարկե զանգվածային լրատվության միջոցներն են, քաղաքական գործիչներն են եւ այլն։ Գլխավոր պարտնյորը, չմոռանանք, Էրդողանի կուսակցության, դա փաստորեն այն կուսակցությունն է, որ գորժգայլերի քաղաքական թևն է ներկայացնում, եւ այստեղ իսկապես Թուրքիան այդ երկիրն է։ Ինչ կարող անել Հայաստանը, եթե Հայաստանը իրեն համարում է ազգային երկիր, նա այն օրինակ Մարիուպոլում կար մեծ հունական համայնք, եւ առաջին օրին, երբ դա դեռ հնարավոր էր, հույն հյուպատոսը դուրս չէր գալիս Մարիուպոլից, որովհետեւ նա ամեր թե հույներին ինչ է կատարում եւ այլն։ Եթե մենք ազգային պետություն ենք եւ Սփյուռքի համար եւ հայերի համար որոշակի իհարկե դա որոշ չի կարող լինել բացարձակ պատասխանատվություն, որտեղ բացարձակ պատասխանատվություն մեր կառավարությունը կրում է միայն իր քաղաքացիների համար, եթե մենք կրում ենք պատասխանատվություն, այո, ապա դա պետք է բարձրաձայնվի։ Ես կարծում եմ, այստեղ կան ձևաչափեր, տակավին Թուրքիան Եվրոպայի խորհրդի անդամ է, տակավին խորհրդական այդ ասամբլեայի անդամ է, Եվրոպայի խորհրդի, ինչպես եւ Հայաստանը, եւ ոչինչ չի խանգարում այդ հարթակներում, ինչպես նաեւ մարդու իրավունքների բոլոր հնարավոր հարթակներում, ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի, մեր ՄԻՊ-ի միջոցով օրինակ բարձրաձայնել, որ ազգային փոքրամասնության ներկայացուցիչի հանդեպ կատարվում են Եվրոպայում անընդունելի գործընթացներ եվրոպական երկրի համար, եւ սա կլինի այն, ինչ որ կարող է անել Հայաստանը։ Երևի թե պետական մակարդակով դա դժվար լինի, գոնե հասարակական կազմակերպությունները ես չեմ տեսնում նախ ըստ կանոնադրության խորհրդարանական ասամբլեայի, այնտեղ պատգամավորները իրենք իրենց եւ իրենց կուսակցություններն են ներկայացնում։ Այսինքն, եթե պատգամավորում ենք, ասենք մի քանի պատգամավոր ունենք, որևէ մեկը դուրս գա եւ ելույթ ունենա եւ կոչանի, ոչոք չի մեղադրում Հայաստանի Հանրապետությանը, որովհետեւ դա իր առավելագույնը իր կուսակցության կարծիքն է եւ այստեղ որևէ խնդիր չկա։ Նույն բանը ՄԻՊ-ը, դա որովհետեւ դա հումանիտար գործողություն է, որովհետեւ հումանիտար գործողությունների համար թշնամական ինչ-որ պատասխաններ տալը էլի եվրոպական ստանդարտ։ Համենայն դեպս այս հարցը պետք է ուշադրության կենտրոնում պահենք, որպեսզի Աստված ոչ արածի մի վտանգ չսպառնա։ Դե մտնոլորտը այնտեղ անտանելի է։ Հետո նոր մենք սկսենք ասել, այ այս էսպես է խաղը։ Կներեք մի բան էլ կապենք, նայեք, մենք խոսում ենք խաղաղության դարաշրջանից, սկզբից խոսում ենք հարևանությունից, ինչը օբյեկտիվ երևույթ է, մենք հարևաններ ենք, հետո արդեն սկսել եմ բարի դրացությունից խոսել, արդեն եղբայրություն բառը ես 2-3 անգամ ճիշտ դեռ մարգինալ է, դեռ տարածված չէ, դե թող պատկերացնեն ում հետ են ուզում եղբայրություն անել եւ բարի դրացիներ։ Դե հենց հաջորդ հարցս հենց դա է, եթե նման սուր վտանգ է սպառնում հային ցեղասպանության հարցը բարձր ատյան ու բարձրացնելու համար, ապա ինչպես ենք մենք հավատում
հարաբերությունների նորմալացմանը, թե ինչ որ բան մենք պետք է փոխենք։ Մենք ինչ ենք հասկանում հարաբերությունների նորմալացմանը։ Ո՞նց է միայն սահմանների բացում եւ վերջ։ Սահմանների բացում, սահմանների ռեժիմի կարգավորում, դա երկու մարի կարգավորում։ Ավելի խորը ինչ որ, ինչպես ասում եք, եղբայրը։ Ազատ մուտք ու ելք այն առումով, որ վիզա իհարկե, բայց մարդիկ կարողան հիմա էլ հայերքը, որ Թուրքիայում են գտնվում, թուրքերը լինում են, գալիս են Հայաստան, Թուրքիայի քաղաքացիները։ Գուցե այդ հարցը ավելի կարգավորվի։ Եվ այդքանն է, ասենք համվեն արեստական մի ինչ-որ արգելքներ կապված առևտրի հետ եւ այլն։ Ավելին այսօր խոսելը դա, գիտեք ինչ, դվտանգավոր երասկոտություն է։ Կա երասկոտություն, որը այսպես առաջ տանող է, որը ապագայի հետ է կապված, որը այսպես լուսավոր բաների է տանում, եւ կա երասկոտություն, որը վտանգավոր է։ Եվ ես կարծեմ, որ այսօր խոսալ պահանջել ավելին, քան այդ նվազագույնն է, դա իսկապես երասկոտություն է եւ վտանգավոր, այն առումով, որ մեծ ռիսկերի տակ է մեզ դնում։ Առավել ևս, որ Թուրքիան չի ելթակցնում, որ հայ-թուրքական հարաբերությունների նորմալացումը նա պայմանավորում է հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Ես ավելին ասեմ, օրինակ վերջի այդ պահանջը կապված սահմանների, սահմանազատման, որտեղ հաստատ ինչ-որ մի բան ուզում են վերցնել, եթե Թուրքիան, թուրք դիվանագետը խոսում է ինչ-որ բան վերանայելու մասին, ապա 100 շանսը 100-ից, որ այնտեղ ինչ-որ բան նա պետք է ավելին ստանա, դա շատ բնորոշ է։ Եվ այն ինձ թվում է, որ այս պահին իրենք նույնիսկ մի քիչ արգելակել են։ Արևմուտքի ճնշման տակ, Միացյալ Նահանգների, Եվրոպական երկրների ճնշման տակ իրենք ստիպված են երկխոսել Հայաստանի հետ, դա ստիպողական երկխոսություն է։ Բայց ամեն բան անում են, որ հաջողության դեպքում այդ երկխոսությունը ստանան առավելագույնը, ինչ հնարավոր է, կամ եթե այս պահին չեն կարողում առավելագույնը ստանալ, այսպես արգելակելով, նոր պահանջներ ավելացնելով, դա բացարձակապես նոր պահանջ է, բացարձակապես չի եղել նույնիսկ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ մտքերովս չեր անցել։ Սահմանների վերանայում ինչ որ ըստ որում, եթե մեկը խոսում է սահմանների վերանայումից, դա մենք կարող ենք անել պարզ պատճառներով, ասենք պատմական, իրավական եւ այլն։ Երբ որ Թուրքիան է խոսում եւ փաստորեն մեծ հավանականությամբ ինչ-որ բան դեռ ավել է ուզում վերցնել, ինձ թվում է սա արգելակելու միջոց է, որպեսզի ասեն, տեսեք, հայերը չեն ուզում համագործակցել։ Եվ երկրորդը Հայաստանի Հանրապետության անընդհատ ճնշման տակ պահելու, նվաստացման մեջ պահելու միջոց է։ Նույնիսկ այսօր խոսքեր կան, իհարկե, առավել ծայրահեղ արտահայտությունների մասը դերակատարությունը տրված է Ալիևին, խոսում են, որ մեր դեմոգրաֆիային են հետևելու, որ մենք շատ շատանանք, չբազմանանք։ Չէ, մարդիկ, դա ֆաշիզմ է, դա բացարձակ ֆաշիզմ է, այդպեսի բաները հրապարակային ոչ ոք չի ասում վաղուց, իսկ եթե ասում է, ամբողջ աշխարհը դրան վերաբերվում է, այսինքն այն դերը, որ իրենք են տեսնում, եւ այն դերը, որ ասենք մեր կառավարությունն է տեսնում ռեգիոնում, դրանք շատ տարբեր են, կամ գուցե տարբեր չեն, գուցե մերոնք գիտեն ինչի մասին է խոսքը եւ համաձայն են դրան, որտեղ ես այլ տարբերակներ չեմ տեսնում, կամ իրենք ադեկվատ չեն, կամ ամեն ինչ հասկանալով գտնում են, որ այդ գինը պետք է տան։ Լավ, եկեք կանք տեսնենք, եթե սահմանների բացումով է հարցը ավարտվելու, կա կարծիք, որ Թուրքիայի այդ սահմանների բացումը այնտենց այդքան էլ հետաքրքիր չէ, նա դա անում է որպեսի, այ չէ, որ պայմանավորում է Ադրբեջանի հետ հարաբերությունը, նա Ադրբեջանի համար է դա անում, որպեսի մեզ հրի դեպի այն ինչ որ զիջումներ, թե համենայնդեպս դատելով Ալիևյան Ալիևի ախորժակներից, մենք ես վախենում եմ անգամ ենթադրեմ, թե ինչ խաղաղության փաստաթուղթ է մեր դեմ դրվելու։ Ես մեխանիզմ այլ կերպ եմ տեսնում։ Կա միջազգային ճնշում, որ Թուրքիան բացի սահմանը, պայմանավորված են բանով, որ այն առիթը, որով դուք փակել էիք, այսպես կոչված, կրկնում եմ, տարածքների օկուպացիան չկա։ Հիմա ինչ պետք է անել։ Պետք է այն գործընթացը, որից դու Էրդողանին առաջին նախագահն է իր օրոք ամերիկյան, որ չի ընդունում Բայդենը, և պատճառը, հիմնական պատճառը բանությունից մեկն է Հայաստանի հետ հարաբերությունների չկարգավորված լինել։ Դա գաղտնիք չէ, դա հայկական լոբբիի մեծ հաջողություն է համարվում, բայց այստեղ լոբին կապ չունի, դա Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերից է բխում։ Հիմա նայեք, պետք է, ինչ պետք է անել, պետք է առավելագույնը ստանալ Թուրքիայի համար եւ Ադրբեջանի, եւ առավել ոչ շահեկան վիճակում թողել Հայաստանին։
Այսինքն այնպեսի պայմաններ են դրվում, այնպեսի մթնոլորտ է ստեղծվում, այնպեսի հոգեբանական պատերազմի մեթոդներ են նույնիսկ օգտագործվում, որպեսի այդ գործընթացը, որը դու ստիպողաբար պիտի անես, որը այսպես ինստում է համաշխարհային արդեն կոնսենսուս է, որ սահմանապետ է, բայց նույնիսկ Ռուսաստանը մտնում է այդ կոնսենսուսի մեջ, հարց, որտեղ Ամերիկան և Ռուսաստանը չունեն տարաձայնություններ, արդեն ամեն ինչ ասված է դրանով էլի, և Եվրոպան, հա, և սահմանը պետք է բացվի, ուրեմն մենք այնպես կանենք, որ առավելագույն հնարավորը կստանանք, առավել եւս կօգտվենք 20-րդ պարտությունից Հայաստանի, և այստեղ գնում էր այդ պահանջների տարափը, որ նայեք, նոր տվանջներ են մոգոնվում, այսինքն մենք գիտեինք շատ բաներ, բայց այդ ու կապված Արցախի հետ, ցեղասպանության հետ, սահմանների ճանաչման հետ եւ այլն։ Իմ կարծիքով վերջնակետը պետք է լինի, եթե մենք ներողություն խնդրենք թուրք ժողովրդից 15 թվականին, ինչպես իրենք են ասում, 400 000-ից ավել թուրք սպանելու համար եւ ցեղասպանության թեման փակենք իրենց պատկերացմամբ, այսինքն պետք է այնպեսի բարձր կետի հասցնել, որ Էրդողանը կարողանա իր ժողովրդին ասել, որ տեսեք, իհարկե մենք բացեցինք, բայց մենք 10-0 հաղթեցինք այս գործընթացում հայերին։ Դա մի շատ ծանր գործընթաց է, և այստեղ ես կարծում եմ, որ Թուրքիան շահագրգիռ չէ բացելուն, բայց ինքը փորձում է շահագրգիռ լինել արդյունքների մեջ։ Լավ, տարբերակ Բ. Հայաստանը գիտակցելով, որ այդ բացումը բերում է նրանց այս օգուտների և Հայաստանի այս վնասների, ներկայացնում է աշխարհին, որ չենք համաձայնում, մենք չենք ուզում այս պայմաններով գնանք դեպի բացումը. Ունի այդ հնարավորությունը Հայաստանը? Բնականաբար ունի, որովհետև ես չեմ կարծում, որ աշխարհը ընդհանուր առմամբ պահանջում է Հայաստանից այդ զիջումները, դա թուրքական օրակարգ է, թուրք-ադրբեջանական կամ թուրքական օրակարգ է, և նույնիսկ այս կառավարությունը իր մի ոչ քննադատական վերաբերմունքով հանդերձ, դրա փորձերը անում է, օրինակ հայտարարվեց Ռուբեն Ռուբինյանը ասաց, չէ, Աղաջանյանը կներեք, ասաց, որ կտրականապես մերժել ենք սահմանների այդ վերանայման հարցը նույնիսկ օրակարգ մտցնելուն, այսինքն դա հենց այդ ուղությամբ է, անգամ հստակ նշել է, որ խորթային տարիներին այդ սահմանը որոշվել է և այդա է լինելու, որը որ դե այստեղ իմ համարելի հարցեր կան, հա, բայց խնդիրը դա չի, խնդիրը նա է, որ երբ որ բարձրաձայնում են, որ թուրքերը այս սահման են անցնում, ադրբեջանցիները այս կարմիրգիցն են անցնում, դա վերջը Սարհատ Միրզոյանը, դա հենց այդ է, որ ասի աշխարհ, դուք ուզում եք մենք նորմալացնենք հարաբերությունները, մենք դեմ չենք, բայց նայեք ինչ են անում թուրքերը եւ ադրբեջանցիները, եւ ես հավատացնում եմ, դա պարոն Էրդողանի առանձին էլ ոչ շատ բարձր ռեյտինգը աշխարհում չի բարձրացնում։ Բարի, բայց մեջ բերեմ Միացյալ Նահանգների պետքարտուղի Արտուր Բլինքենի խոսքերը, որը թերևս կարելի է գնահատել որպես ահա գովել է Փաշինյանին, բայց փորձենք այլ կողմից նայել։ Եվ այսպես, Բլինքենն ասում է, ուզում եմ ողջունել Հայաստանի Ադրբեջանի միջև երկխոսությունը և երախտագիտություն հայտնել տեսլականի, խիզախության և ճկունության համար, որ վարչապետ Փաշինյանը և Հայաստանը ցուցաբերում են այս գործընթացում աշխատելով հասնել բոլորիս նպատակին տևական խաղաղությանը։ Ինչ խիզախության և ճկունության մասին է ասում Բլինքենը։ Այստեղ տարբեր շերտեր կան, որ մեր համար շահեկան չեն, և շերտեր կան, որ նորմալ պետք են կարեն։ Առաջին շերտը կապված է, որ Բրյուսել գնալը Փաշինյանի համարվում է խիզախություն, հասկանալով այն խորագույն կախվածությունը, որ մենք ունենք Ռուսաստանի Դաշնությունից և փաստորեն այսպես համարյա վասալային հարաբերությունները, իրեն գնահատում են, որ դա որոշակի քայլ էր, և նույնիսկ այդ քայլը այնքան ողջունելի է, որ հետագայում Մոսկվա գնալ է այդ խայտառակ 30 կետը ստորագրելը, դա առանձին խոսակցություն է, թե դա ինչ 30 կետեր են, այսպես մատերի արանքով են նայում, որովհետև իրենց պատկերացմամբ դա նույն բանն է, ոնց որ Նովգորոդի մարզի գուբերնատորը այնքան արիություն ունենա, որ գնա արևմուտքի հետ ինչ-որ երկխոսության և արևմուտքի միջնորդության պանջի, այդ առումով իրանք իրարկե պետք է հիանան պարոն Փաշինյանի խիզախությամբ, ելք չունեն, բայց այստեղ կան իհարկե այլ մեզ համար մի քիչ բավական մտահոգիչ կետեր, նայեք,
ես միշտ այդ օրինակը վերում եմ, որովհետև շատ պարզ օրինակ է եւ շատ հասկանալի։ Նայեք, դատական գործընթաց է, ասենք ամուսինների ապա արժանի։ Եվ կան պահանջներ երկուսի կողմից էլ, չէ՞, որ սա ես ունեցվածքն եմ ուզում երեխաների ունեն շուտ խնդիր։ Դատավորը շատ ծանր վիճակում է, որովհետև այդ պահանջները շատ մեծ են եւ այլն։ Եվ կողմերից մեկը գալիս դիմում է, ասում է, ես ես երկու կետը հանում եմ պահանջներից, ցանկացած։ Արդեն դատավորի տեսակետից, միջնորդի տեսակետից, ես ես քաղաքացիական դատարության մեջ դատավորը միջնորդ է, ինքը արդեն թեթևանում է, չէ՞, իր բեռը, իր այսպես հնարավորությունները շատանում են կոմպրոմիսի։ Այդ առումով ինչ կան, Փաշինյանը հայտարարի, որ արեք նիշ իջացնենք, արեք, չգիտեմ, եւ այդ բնույթով ավելի խորը գնացող ինչ-որ բաներ հայտարարի, ցավոք, ավաղ ողջունելու են աշխարհում, իհարկե մինչեւ որոշակի կետ։ Բացարձակ կապիտուլացիա մեզ թույլ չեն տանել, որտեղ դա չի բխում աշխարհի շահերից, դրանից վերև շատ այսպես կա խաղալու տեղ իրենց համար, ողջունելու են, որտեղ իրենց գլխացավանքը քչանում է։ Հիմա պատկերացրեք, Փաշինյանը այդ իր ազգային ժողովի ճառը դառնում է Հայաստանի արտաքին քաղաքական պաշտոնական դոկտրին եւ ասում է, որ հաթող մնում է Ադրբեջանում, մենակ աշխարհ եկեք երաշխիքներ տվեք, որ իրենց ընդդեմից չմորթեն իրենց եւ այլն չվռնդեն եւ աշխարհի համար, որը այնպես չի, որ առավոտ արթնանում են Հայաստանի մասին են մտածում, գիշերը իրենք իրենց խնդիրներն ունեն աշխարհական եւ տարբեր, ասում դե լավ է, էլի հեշտանում է լուծել, արեք մտածենք ինչ երաշխիքներ տան։ Այդ մենք ենք հասկանում, որ դա կատաստրոֆա է, որևէ երաշխիք լինել չի կարող, եթե դա կապված չի կարգավիճակի հետ, Հայաստանի այդ բացարձակ շփման հետ, եթե չի բացառում ուղահայաց ենթակայությունը Բաքվին, բայց աշխարհի տեսակետից դա եւս մի ծանր գլխացավանքից ազատվելու միջոց է։ Եվ երբ որ մեր կառավարությանը այդ զիջողության համար գովում են, իհարկե մի կողմից դա մեսիջ է պարոն Ալիևին, որ տես, սրանք լավ են պահում, դու էլ մի բան զիջի, ոչ մի բան չես զիջում, իսկ ոչ մի բան չի զիջում։ Հա, զիջի քո այդ ֆաշիստական տեսակետներից, որ հայերը պետք է կամ ադրբեջանական ազնագիր ստանան կամ հեռանան եւ այլն, այդ բաներից հրաժարվի, օրինակ վերցրու։ Սա մի կողմն է, բայց մյուս կողմն էլ իրենք ուրախ են, որ այդ հարցի այդ թնջուկը իրենց համար թեթևանում են։ Եվ այստեղ հարց է ցակում, մեր կառավարությունը նրա համար է ընտրված եւ նրա համար գոյություն ունի, որպեսի աշխարհի մեծերի գլխացավանքը, թնջուկը թեթևացնի, թե մեր կարևորագույն ֆունդամենտալ շահերը պաշտպանի։ Այստեղ շատ կարևոր հարց է, ինձ համար երկրորդն է։ Չգիտեմ, արժե այդ 30 կետերի մասին խոսել, գիտեք ինչու, որովհետև ասես այդ օրը եկավ, անցավ, խոսեցինք, վերջացրեցինք խոսելը, բայց այդ 30 կետերը մեր գլխավերևում այսպես կախված են լինելու եւ մեր ձեռքները, ոտքները որոշ տեղեր կապած են լինելու։ Արդեն կառավարական հազարավորներ են ստեղծում այդ կետերի իրականացման։ Իհարկե, մենք դեռ հետ դեռ բախ։ Օրինակ ռուսաց լեզվի տարածման զարգացման հետ ԿԳՄՍ-ն հայտարարել է, որ աշխատում է Ռուսաստանի կրթության նախարարության հետ եւ արդեն գործողություններ են արվում։ Այսինքն այնպես չի, որ ասեցին ու գնացին, ես այդպեսի կարծիք լսել եմ։ Կա այսպեսի պարոն Փաշինյանին պաշտպանելու այսպեսի ձգտումից բխող այսպեսի մի կարծիք, որ դե հիմա ստորագրից պետք է ստորագրես, դա ոչ մի հետևանք չունենա։ Անցել է շաբաթ, արդեն հետևանքները կան, դրանք նախնական հետևանքներն են, ավելի խորը հետևանքներ, օրինակ այնտեղ կա խոսքի ազատության սահմանափակում։ Արդյոք, ասենք մյուս տարի, եթե ամեն ինչ գնա այնպես, ինչպես պատկերացնում է Կրեմլը, այս հաղորդումը հնարավոր կլինի։ Մենք չգիտենք։ Արդյոք ինոագենտ այդ հայտարարակ բանը չի մտնի Հայաստան։ Մենք չգիտենք։ Բայց կետեր, որտեղ ակնարկը շատ ակնհայտ է, որ դա պետք է լինի, կան այդ 30 կետի մեջ։ Եվ այլն, համացանցի սահմանափակումը, եւ այդ ամեն ինչ այնտեղ կա։ Էլ չեմ ասում հակարեմտյան հռետորաբանությունը, որը Հայաստանի հետ ընդհանրապես կապ չունի։ Մենք արևմուտքից կախված ենք ոչ պակաս, նկատի ունեմ, նյութական առումով, մեր հարցերը լուծելու առումով, քան Ռուսաստանից, եւ մտնել այդ հակարեմ, ինչ որ չի արել ոչ Քոչարյանը նույնիսկ, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Սերժ Սարգսյանը, մտնել հակարեմտյան հռետորաբանության մեջ մեզ համար անընդունելի է։ Այսպեսի մի հարց, մենք հրաշալի գիտակցում ենք, որ կղզի չի, Հայաստանը կղզի չի, ինչպես հայտնի է, մեծ խաղի մեջ է, շատերն են ասում, որ այդ մեծ խաղի մեջ նաև Հայաստանն է։ Որն է այդ խաղը, ինչ դեր է վերապահված Հայաստանին, և արդյոք մենք չենք դառնա
նույն Արցախյան հարցով հանդերձ արևմուտք Ռուսաստան հակամարտության բեմահարթակ։ Ինչո՞ւ չափում արդեն դարձել ենք։ Խնդիր այն է, որ դա չբերի սիրիացման։ Խնդիր այն է, որ դա չունենա տակ ձև։ Խնդիր այն է, որ մենք երկիրը չկորցնենք, իրար չկորցնենք, մեր ազգաբնակչությունը չկորցնենք։ Պատերազմը երրորդ համաշխարհային է, սկսված է, և մենք դրա թատերաբեմն ենք, և կարելի ասել, որ մենք այդ երրորդ աշխարհամարտի բանն ենք, Իսպանիան ենք, նո Սիրիան եւ մենք, դե Սիրիան եւ մենք, որովհետեւ փորձարկվեցին շատ այսպես մեթոդներ եւ տեխնոլոգիաներ, փորձարկվեցին 44-օրյա պատերազմի ժամանակ։ Եվ շատ հարցերում Ռուսաստանը եւ Ռուսաստանի օպոնենտները կրկնում են թե ռետորաբանության տեսակետից, թե միջոցների տեսակետից, այն ինչ որ կիրառվել է 44-օրյա պատերազմի ընթացքում։ Մենք արդեն ապրում ենք այդ պայմանական երրորդ աշխարհամարտի ժամանակ, օրոք, բայց կարևորը, որ թույլ չտալ, որ մեզ սիրիականացնեն, թույլ չտալ եղբայրասպան որևէ գործողություններ, թույլ չտալ երկրի պառակտում եւ ազգի պառակտում։ Սա է մեր նպատակը, թե չէ մենք այն ինչ որ մենք չենք կարող կանգնեցնել։ Այդ ուղղությամբ նույնիսկ ճիքեր գործադրելը ժամանակի կորուստ է։ Մենք կարող ենք այդ միջազգային պրոցեսը արագացնել կամ դանդաղեցնել։ Հա, հայերը ենթուզիաստ ազգ են, իրենք կարող են գնալ երկրորդ աշխարհամարտում, ասենք 200-300 հազար զոտան, այն պայմաններով, որ ոչ մի գերմանացի Հայաստան չի մտա։ Այսինքն մեզ չեն օկուպացրել։ Մենք մի քիչ ենթուզիաստ ժողովուրդ ենք, բայց այդ ենթուզիազմը պահենք մեր համար։ Ես այստեղ առողջ ազգային էգոիզմի կոչ եմ անում։ Հայ-թուրքական, ադրբեջանական այս թեման այսպես ամփոփելու համար ինձ հարց տամ։ Շատերն ասում են, որ եթե Ռուսաստանը չխանգարի, մենք լեզու կգտնենք։ Արդյոք իրատեսական եք համարում, որ Հայաստան, Թուրքիա, Ադրբեջանը կարողանան լեզու գտնեն, գան ընդհանուր հայտարարի։ Եթե Ադրբեջանը եւ Թուրքիան Հայաստանի հետ լեզու են գտնում, դա նշանակում է, որ Հայաստանը բոլոր հարցերում զիջել է։ Միակ բանը, որ Հայաստանին թողելու են եւ դա բացահայտ ասվում է, դա ինչ որ սահմաններ միջազգայինորեն ճանաչված եւ այդ սահմաններում ոչ սուվերեն, բայց աշխարհի կողմից ճանաչված պետականություն ունենալու հնարավորությունն է, այդ Արարատյան հանրապետության գաղափարն է, որը դեռ Քեմալի օրոգություն ունի, այսպես չարչի առևտրական ինչ որ բուֆերային պետություն, որը դեթող լինի, հիմա ինչ որ միտեղ այդ հայրը պիտի ապրեն, բոլորին դեռ չեն կարող կյանքի ձերկել, ինչ որ միտեղ պիտի ապրեն վերջը, բայց դա չի նշանակում, որ Ռուսաստանն է խանգարում, որպեսզի դա չլինի։ Խնդիրը դա այստեղ շեղում է, մեզ պետք է այդ հարցը լուծել, ա ելնելով մեր շահերի պաշտպանվածությունից եւ միջազգային ընդունված գործընթացների եւ նորմերի շրջանակներում։ Եվ այստեղ Ռուսաստանը կարող է ինչ-որ տեղեր եւ օգնում է, ես չեմ ուզում այստեղ ժխտողական դիրքորոշում ընդունել, բայց հիմնական կետերում խանգարողի դերում է կատարում, որովհետեւ Ռուսաստանի աշխարհընկալումը շատ այսպես եսակենտրոն է որպես պետություն։ Առաջին ներթին Ռուսաստանի շահը, այնպես ինչպես իրենք են հասկանում, օրինակ եթե ես լինեի Ռուսաստանի ղեկավար, ես այլ կերպ այդ շահերը կընկալեի, բայց ինքը այդպես են անցնում։ Կայսերական շահերը, նախկին կայսրության վերակազմման շահերը, ռեգիոնալ ազդեցության շահերը, մի 7 հատ այդպեսի շահ, հետո վերջում արդեն միջազգային խաղաղություն, comprehensive peace, որ ասում է Բլինքենը, այսինքն համապարփակ եւ շարունակական խաղաղություն եւ այլն, չէ՞, այդ բաները Ռուսաստանի համար 15-րդ տեղում է։ Դա է, որ իրենք իսկապես խանգարում են։ Դու պատկերացրեք, նստած են, ասենք, բանակցությունների սեղանին, ասում դուք իրար մեջ պայմանավորվեք, խաղաղ ապրեք, ես դեմ չեմ, բայց Ղարաբաղը լինելու է իմը։ Մնացած այդտեղից ամեն ինչ արդեն փակվում է թեման։ Քննարկման թեմաները փակվում են։ Այս առումով իհարկե մեզ պետք է այդ Մինսկի ֆորմատի կարգի կամ դրան փոխարինող կամ դրա վերստեղծված ինչ որ ֆորմատում փորձել հասնել մեր շահերի առավելագույն հնարավոր ճանաչմանը, որը հնարավոր չի ուղղակի բանակցություններում, ավաղ, ես ընդհանրապես կողմ եմ ոչ մի շնորհավորված հայ-թուրքական հարաբերություններին, բայց այս ռեժիմների,
մեկը մեկից այլանդակ, Էրդողանի եւ Ալիևի ռեժիմը, այս շովինիստական մտնոլորտի, այս մարդակերական պատկերացումները արդարության մասին, դեռ պատմականորեն դրա ժամանակը չէ, դրա ժամանակը չէ, մեզ պետք է միջազգային ձևաչափերին գիծ այդ խնդիրը լուծել։ Գանք տեսնենք Հայաստանում ինչ է կատարվում։ Փաշինյան, Սերժ Սարգսյան, Քոչարյան, Սուր հակամարտությունը մտել է նոր փուլ, ինչպես մենք տեսնում ենք, ինչ է կատարում այսօր Հայաստանում այս հարցը, երևի թե արդեն ստանդարտ հարց է, բայց այսպիսի մի բան, ինչ հուսադրող կարգախոսներ եք տեսնում, որի հետևից մարդիկ կարող են գնալ, գոնե կարգախոսների մակարդակով։ Նայեք, ես կարգախոսների մակարդակով չասեմ, թեզերի։ Լավ, թեզեր թող։ Չէ, որովհետև կարգախոսները կարող ավելի լավ ձևակերպեն, քան ես մեկը ձևակերպեմ։ Դե դա գոնե լավ ձևակերպած կարգախոսել գոնե խափսենք այդ լավ ձևակերպած կարգախոսը։ Կարող է լավ ձևակերպել, հա։ Թեզերը այսպեսին են. 18 թիվը օրինաչափ երևույթ էր։ Ահա։ Նախքին կառավարման որակը եւ ձևը մեղմ ասած թերի էին։ Հայաստանին պետք է լուրջ բարեփոխումներ եւ փոփոխություններ, որոնք Փաշինյանի կառավարությունը տապալել է եւ չի անում, եւ դա փաստ է, այստեղ բոլոր համաձայն են, նույնիսկ ես գիտեմ պարոն Փաշինյանի ջատագովներից շատերը համաձայն են, բայց իրենք միշտ օբյեկտիվ կամ Փաշինյանի անձից եւ իր թիմից դուրս պատճառներ են գտնում, դա էլ խնդիր է, բայց որ տապալված է, դա պարզ է, տապալված է, պետք է շարունակել այդ բարեփոխումները առանց արդեն այս տապալված թիմի, բայց եւ չզիջելով մեր ազգային արժանապատվության եւ ազգային շահերը ինչ-ինչ արտաքին ճնշումների տակ։ Ահա։ Եթե Հայաստանում գտնվեր մի խումբ, որը հանդես գա այս ձևակերպումները եւ ճիշտ կարգախոսներ ընտրի, չմաշված դեմքերով հանդես գա եւ այլն, ես կարծում եմ իրենք ունենան հաջողություն։ Ինչու՞ դա չի կարող լինել նախկինները, որովհետեւ նախկինների համար մինչ 18 թվականի Հայաստանի ռեաբիլիտացիան առաջնային խնդիր է։ Փաշինյանի թիմի համար մեր այս հայտարարությունների մեջ իրենց դերի նվազեցման եւ պատասխանատվությունից խուսափելը առաջնային խնդիր է, հետո նոր մնացած ամեն ինչ երկուսի համար էլ։ Եվ այն ինչ որ ես հիմա ասեցի հավասարապես անընդունելի է եւ այն թիմի համար, եւ այն թիմի համար, շատ պարզ բնական հասկանալի պատճառներով։ Ուրեմն պետք է լինեն ոչ շահագրգի ուժեր, որոնք կտան ժողովրդին այն ծրագիրը, այն տեսլականը, որը ա իրենց երաշխավորի նախկին կարգերի վերակազմումից, որոնք ճնշող մեծամասնության համար անընդունելի են, դա պարզ ճշմարտություն է, որ նախկինները չակերտավոր չեն ուզում հասկանալ կամ ձեռք չի տալիս հասկանալը, բայց եւ այս խայտարակ ցածրորակ կառավարումից ազատ են երկիրը, որովհետեւ մեր ցանկացած երկրի համար դա անընդունելի է, բայց մեր վիճակում գտնվող երկրի համար վատ կառավարվելը դա անընդունելի շռայլություն է։ Մենք ոչ կայացած ինստիտուտներ ունենք, ոչ տնտեսական պաշարներ ունենք, ոչ դեմոգրաֆիկ պաշարներ ունենք, եւ երրորդ ուժ, եթե խոսենք, երրորդ ուժը հենց այդ տեսակետից պետք է խոսենք։ Այսինքն փակուղում է չի հասարակությունը։ Այո, բայց այս փակուղին չի բացառում, որ դա վաղվա ելքի ճանապարհ։ Բարի, ինչու այդ ելքը այսօր չկա, ինչու ասպարեզում չկա երրորդ ուժ, կամ ես սխալվում եմ, կա այդ երրորդ ուժը, կամ պետք էլ չի, դուք այդ երրորդը պետք էլ չին, դուք ասացիք, որ պետք է, բայց դա կարող է պետք լինի, ասենք, հա, 10 տարի հետո, 20 տարի, երբոր չգիտենք, մեզ այսօրվա խնդիր ենք մենք, այսօրվա հարցեր ենք լուծում։ Նայեք, թունելից դուրս գալու համար, ասենք, ինչ որ քարեր են անցած եւ այլն, պետք է քարերը մաքրել եւ նոր լույսաշխարհ դուրս գալ։ Շատ ներողություն, օրինակը բերեցիք թունելի, ես կասեի լաբիրինթոսում ենք։ Այո, առավելևս թունելը լավ կլիներ, եթե մենք թունելում լինեինք։ Ներեցեք, որ պետք է որոշակի գործողություններ պետք է արվեն, այդ գործողությունները այս տիպի կառավարող ուժից եւ այս տիպի ընդդիմությունից զերբազատվելն է։ Եվ իմ կարծիքով, եթե ինչ որ դրական գործընթաց կա այսօր, այս գործընթացները նպաստում են դրան, որովհետև ես կարծում եմ, որ եւ այս տիպի ընդդիմությունը կվարկաբեկվի որպես արդյունք։ Եվ դե կառավարությունը դժվար է ավելին վարկաբեկել, բայց իր ապաշնոր գործողություններով նաեւ կապված է այս բողոքների, այս ցույցերի հետ, էլ ավելի կվարկաբեկվի։ Եկեք այս առանձին դեպքում լինենք չափավոր լավատես եւ ասենք, որ դա հնարավորություն կտա մոտակա ապագայում
ինչ-որ երրորդ ուժերի հասնել ճանաչելիության։ Դե Վանեցյանն ասում է հեսա այսօր, հեսա վաղը, հեսա Դե բոլոր հայկական ընդդիմությունները մաշվել եւ վարկաբեկվել են այդ միջոցով։ Ֆենոմենալ հաջողությունը Նիկոլ Փաշինյանի անձի առաջի փուլում իր իշխանության գալ կապված էր, որ նա առաջինն էր, որ հաջողեց 30 տարվա մեջ առաջին ընդդիմություններ, որովհետև 98 թվականը դա պալատական հեղաշրջում էր բացահայտ, իսկ 18 թվականը գոնե առերես, գոնե առերևույթ ընկալվում էր որպես հեղափոխական շարժման հաղթանակ։ Այս առումով պարոն Վանեցյանը բռնել է այդ մաշեցման եւ վարկաբեկման, ինքնավարկաբեկման ճանապարհը օբյեկտիվորեն։ Իս վարկանիշը անընդհատ իջնելու է, որովհետև մարդիկ բացի բարոյական գնահատականից, աշխարհայացքային գնահատականից ունեն էֆեկտիվության շատ հստակ զգացում։ Էֆեկտիվ են իր գործողությունները, թե ոչ։ Էֆեկտիվ չեն, ինձ թվում է, եւ մենք որքան գնա դառնում կհամոզվենք։ Եվ այն հարցը, որ ես տվեցի դրա պատասխանել, ինչու ասպարեզում չկա երրորդ ուժ։ Ես այդ քարերի օրինակը բերեցի, որովհետև ասեմ, կա կառավարություն, որը նստել է բարեփոխումների եւ ռեֆորմների սպասումների վրա, տապալելով այդ բոլոր ոլորտը, բայց հնարավորություն չի տալիս նմանատիպ ուժերի առաջ գալ, եւ կա հին օլիգարխիան իր ահռելի ֆինանսական հնարավորություններով, ինստիտուցիոնալ կապերով, ԱԱՑ-ներով եւ այդ չգիտեմ ինչերով եւ ամեն ինչով, որը ռեալ փոքր Հայաստանի համար ռեալ ահռելի ուժ է։ Այլ խնդիր է, որ որքանով են իրեն կարողանում ռեալիզացնել այդ ուժը, փառք Աստծո, որ չեն կարողանում ողջ ծավալով, բայց այդ ուժը պոտենցիալ ահռելի է։ Որևէ համապատասխանելի ուժ հասարակության մեջ այդ հնարավորություններով ԶԼՄ-ներ, ֆինանսներ, տարածքային կառույցներ, մարդկանց հետ աշխատելու միջոցներ, համապատասխանելի ոչ մի բան չկա Հայաստանում։ Ինչեր պետք անել եւ լուստրացիան, եւ քաղաքական գնահատական տալ նախկին ռեժիմին, եւ կուսակցությունների մասին նոր օրենք ընդունել եւ վերաձևավորել ամբողջությամբ կուսակցական համակարգը, որպեսի չպահանջվի, ասենք, մուտքի տոմսը քաղաքականություն, կոպիտ ասած, չարժենա 5 միլիոն դոլար, որպեսի պարկեշտ, ինտելիգենտ, կրթված մարդիկ, որ կան հասարակությունում, ես համոզված եմ, հնարավորություն ունենալ դիմել ընտրողին եւ հնարավոր է ստանալ վստահության ինչ-որ չափ այդ ընտրողից։ Այդ ամեն ինչը չարվեց, կարծեմ չարվեց գիտակցաբար, որտեղ այս կառավարության համար լավագույն ընդդիմությունը սա է, որտեվ ցանկացած քննադատություն ինչ է, դուք նախկին եք, դուք թալանչի եք, բայց ձեր ժամանակ լավ, իրենք իրար լավ կարողացել են գտնել, հասկանալի է, շատ կոմֆորտ է իրանց իրար դժամիներն են, շատ լավ բառ է, շնորհակալություն, կոմֆորտ, այո, շատ կոմֆորտ, այսպես պայքարի մեջ են իրենք, շատ ճիշտ բառ է։ Ահա հիմա եկեք նորից, ես ներող եղեք, որ նորից եմ վերադառնում այդ հարցին, ինչու չի գտնվում որևիցե քաղաքական ուժ անհատ, ով գուցե հուսահատույթ, գուցե սա հոգեբանական խնդիր է, ինքը բոլորը հուսահատվել են եւ չեն կարծում, որ կկարողանան ճեղքել, իրենց մեջ ուժ գտնեն, իրենց հետևից հասարակություն տանել եւ ամենասարսափելին, գուցե վախենում են, որ հարցը միևնույն է Մոսկվայում, Կրեմլում է լուծվելու եւ ինքը ինչքան էլ անի, մեկը հասարակությունը նստած սպասում է, թե երբ է Կրեմլը Փաշինյանին փոխարինելու մեկ ուրիշով։ Նախ ասեմ, որ այդ վերջի ձեր ասածը շատ բնորոշ է մեր թե կառավարիչներին, թե պաշտոնական անդիմությանը, երկուսն էլ համոզված են, որ հարցը լուծվում է Մոսկվայում, պարզապես շատ հիմնավոր երբով Փաշինյանը գտնում է, որ ամենաձեռնտու ղեկավարը Հայաստանում Ռուսաստանի համար էս պայն ինքն է, իսկ ոչ առանց հիմնավորման, բայց պակաս հիմնավորված պարոն Քոչարյանը եւ պարոն Սարգսյանը գտնում են, որ ինքը շատ վատ է ներկայացնում։ Լավ, այդ իրենք։ Հա, հիմա դրանից դուրս կան մարդիկ, ես տեսնում եմ, որ այդ թմբիրից ու այդ շոկից մարդիկ արթնանում են։ Կան քաղաքական ուժեր, որ փորձում են ակտիվ լինել։ Ես ոչ թե այստեղ դրանց կովեստեմ անում, այլ դրանք ալենտրանքային ուժեր են։ Կան ամեն ինչ, բայց քանի որ դաշտը ամբողջությամբ լցված այդ երկու պայմանական հսկաներով, մեկի հետևից ամբողջ պետական ապարատն է, այսինքն կեղծ քաղաքական կյանք, այո, եւ նայեք, նույնիսկ որն է Մոսկվայի ամենամեծ սարսափը, վախը, դա գունավոր այսպես կոչված հեղափոխություններն են,
ինչի է պետք գունավոր հեղափոխության բոլոր երևույթ տարերը կրկնող շարժում ստեղծել, որը իր էությամբ, իր աշխարհահայացքով եւ ամեն ինչով 180 աստիճան տարբերվում է եւ հակադիր է այդ պայմանական գունավոր հեղափոխությանը. Դա ոչ այն ինչ է, ինչ դաշտը լցնել եւ թույլ տալ, շատ ինչ որ տենդենսներ տեսնում են։ Այն հոգեբանական պայքարը, որ անում են հայերի դեմ, թուրքերը, ադրբեջանցիները, ռուսները, դա հենց այնպես չի, եթե իրենք չտեսնեն ուժ դիմադրող, դրա կարիքը չի լինի, մեր մասին կմոռանան եւ կսկսեն զբաղվել շատ ավելի կարեւոր հարցերով իրենց համար։ Եթե մեր վրա այդքան ջանք է թափվում, կազմակերպչական, ֆինանսական, հոգեբանական տերրորի, վերջերջո ցանկացած, ապա նշանակում է մեր մահվան մասին լուրերը մեղ մասը չափազանցված են, ինչպես ասում էր Մարկ Տվենը։ Ուրեմն մենք դեռ կանք։ Իսկ դրսևորումը ես կարծում եմ կլինի երրորդ ուժերի գալը անխուսափելի է։ Դուք նշեցիք գունավոր հեղափոխություն։ Գունավոր, եթե ես սխալ եմ, դուք ինձ ուղեք։ Արդյոք գունավոր հեղափոխությունը չի կապվում արևմուտքի հետ։ Իսկ հնարավոր է արդյոք, որ Հայաստանում լինի ոչ գունավոր, ենթադրենք այսպես, այլ իսկապես ազնիվ ազգային մղումներով եւ երկիրը ամրացնելու, անունը չգիտեմ ինչպես տամ, ազնիվ ազգային, ասեմ, ես գունավոր հեղափոխություն ցակերտներում ասացի, որովհետեւ գունավոր հեղափոխությունը դա ցանկացած հեղափոխություն է պոսովետական տարածքում կամ հակաբեռնապետական, բայց որը ուղղորդված է, համարվում է, որ ուղղորդված է արևմուտքին։ Դա համարում, ինչի, որովհետեւ դե ուրեմն անունը գունավոր չդնենք, եկեք գունավորից ազատվենք։ Ես փորձեցի իրենց տեսակետից ասել, հիմա նայեք ինչ է կատարվում։ Իրենք չեն հավատում ժողովրդական ընդվզմանը։ Իրենք չեն հավատում, որ մարդիկ, քաղաքացիները դրանք միավոր են, որ իրենք կարող են դժգոհ լինել կարգերից եւ կառավարիչներից, այդ դժգոհությունը տարիներով կուտակվի եւ հանկարծ սպորտկում ունենա եւ անցնի փողոց։ Իրենց համար դրանք բոլորը դավադրության արդյունք են, Սորոսի, արևմուտքի եւ այլն եւ այլն։ Ես ամենևին չեմ մերժում, որտեղ կարող է լինել եւ արևմտյան միջամտություն, ինչ-ինչ կառույցների միջամտություն, բայց իրենց սկեպտիցիզմը, բացարձակ հորետեսությունը կապված Կրեմլի եւ նման ասված իրենց հետ մենք եկեք մեզ տեսնենք։ Դե ես հիմա փորձեմ ասել։ Ինչ են իրենք մտածում։ Իրենց հորետեսությունը քաղաքացիների նկատմամբ որպես երևույթ այնքան մեծ է, դու պատկերացրեք, եթե ձեր տանը, ասենք, լինի միջատների ապստամբություն, դու պատկերացնու՞մ եք այդպեսի բան։ Իրենք մեզ նայում են միջատների կարգի ինչ որ մի հատ ցածր երևույթ։ Եվ այդ պատճառով է, որ իրենք հնարում են այդ ամբողջ միֆոլոգիան։ Հիմա ինչ վերաբերվում է Հայաստանում հեղափոխությունը, կարող է պետք է լինի եւ ազգային, այլ կերպ լինել չի կարող, որովհետեւ մենք սայրիս համար մեր ինքնագիտակցություն ազգային շատ կարեւոր է եւ բնականաբար պետք է լինի ժողովրդավարական։ Այսինքն ցանկացած ժողովրդական շարժում, որը իր մեջ կներդաշնակեցնի մեր ազգային արժանապատվության պահանջները եւ պահանջները կապված ազատության հետ, արժանապատվության հետ, կառավարման որակի հետ, կառավարության ընտրելի եւ հաշվետու լինելու պահանջի հետ, դա է հենց հեղափոխությունն է, հենց մեր հայկական ազգային նորմալ հեղափոխությունն է։ Ես հիշեցնեմ, որ մեր ազգային հեղափոխությունը 17 տարի վերջում եւ հենց այդպեսին էր։ Այսինքն հնչակյանները, դաշնակցականները, արմենականները ինչի համար էին պայքարում? Ազատ երկրի համար եւ առանց թուրքական լծի կամ կայսրությունների լծի։ Լավ էր այդ օրինակը բերեցիք եւ երևի թե պետք չի մտածել, որ հեղափոխություն անելու համար պետք են մեծ ֆինանսական միջոցներ, որի համար պետք է ծախվել կամ այս ուժերին կամ այն ուժերին։ Միանշանակ այո, միանշանակ այո։ Եվ ես ասեմ, որ այդպեսի հեղափոխություն հնարավոր է, ինչպես եւ հնարավոր է էվոլյուցիոն ճանապարհ, այսինքն այսպես ասենք էլեկտորալ հեղափոխություն, եթե Հայաստանում գտնվեն այդ երրորդ ուժերը, ձևավորվեն մինչ հաջորդ ընտրությունները, որոնք կարծեմ կլինեն վաղաժամկետ, բայց ոչ այս տարի բնականաբար, տեխնիկապես դա անանար է, 23 թվականին երևի թե ավելի մեծ հավանականությամբ կարող եմ ասել, ապա միանգամայն հնարավոր է, որ դա լինի էլեկտորալ հեղափոխություն։ Պարզապես մարդիկ օգտագործելով հնարավորությունները, որ կան, իսկ միշտ ընդդիմությունը նույնիսկ ամենաբռնապետության ժամանակ մաքսիմալ պետք է օգտագործի տրված հնարավորությունները, կարող են հաղթել ընտրություններում։ Այ խնդիր է, որ այդ հաղթանակը պիտի ապահովի ժողովրդական աջակցությամբ, որպեսզի չխլվի
չգողացվի։ Այսպեսի սցենարը կարող է լինել։ Սցենարները շատ են, կարևորը, որ մենք պետք է ունենանք կառավարման որակ, որը համապատասխանում է, ես արդեն ասացի, որ մենք համաշխարհային պատերազմի փուլում ենք պաստորեն ապրում հիբրիդային, որը համապատասխանում է դարի մարտահրավերներին։ Այս կառավարման որակը եւ կառավարիչների որակը լայն առումով ես անդիմության մեջ եմ ասում, որովհետեւ անդիմությունը դա քաղաքական համակարգի մաս է, վերջ վերջո։ Չի բավարարում այդ մարտահրավերներին։ Սա այսքան բան եւ ավելին խորը արմատներ փնտրել, արտաքին ինչ որ բաներ փնտրել պետք չի։ Շատ պարզ մտածելակերպ է, պետք դրսևորել այդ ամեն ինչը։ Ինչպես ասում են այսօր եւ այստեղ։ Այո։ Շնորհակալություն բոլորին, նրանցով հետևում էր մեր զրույցին, հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ Արմեն Հովանեսյանը, վերլուծաբան, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ և թող խաղաղություն լինի։